Երկու գիժ աղբեր տինք։ Երկու աղբեր են ըլնում։ Երկուսն էլ գիժ են ըլնում։ Սրանք ամեն վաղ տանում էին տավարը հանդը արածացնելու։ Մի անգամ պուճուր աղբերը տանից հաց վեկալավ, որ տանի հանդը իր աղբոր համար։ Ճամփին տեսավ մի մարդ իր հետևից հա գալիս է։ Այս կապովի գիժը հացերից մինը վեր գցեց։ Արես հացը ու ռադիլ գլխիցս։ Էլի տեսավ, որ գալիս է հետևից, մի հաց էլ գցեց։ Արես էլ, օ, ինչ աչքածակ մարդ այլ է, այսքան տվի չկշտացավ։ Այսպես մինչև հանդը ինչքան հաց ուներ վե գցեց, չունքի այն մարդը, որ նրա աչքին երևում էր, հենց իրա շվակն էր։ Եկավ իր աղբոր մոտ անհաց։ Մեծ աղբերը ասեց, «Դու այ գիժ, քո հացը ուր է»։ Նա պատասխան տվեց. «Տեսնում ես, այս մարդը բոլոր հացը կերել է, էլի դեռ փորը չի կշտացել ու հետևիցս է գալիս. Ինչ աշկացակ մարդ է էլ սա»։ Տավարը այս երկու աղբեր տինքը քշեցին, որ տուն տանեն։ Ճամփին մի գետ ռաստ եկավ, ու այս գիժ աղբոր տանց տավարը չեր անցկենում։ «Հա, չլնի վախենում եք սապոկների թրջվի, են դուր համար չեք ուզում ջուրը անցնի»։ Ասեցին ես գիժ աղբեր տինքը ու նրանց պճեխները դանակով մին-մին հանեցին։ Արին շաղախ ոտքերով գցեցին գետն ու իրանք եկան տուն։ «Տավարը տուն հո չի եկել»՝ հարցրին ես գիժ աղբեր տինքը։ «Նրանք մեզանից առաջ են ճամփա ընկել»։ «Դե համ որ ոչ տավար կա, ոչ էլ բան»։ Չունքի բոլորն էլ ջրում խեղդվել էին։